Զանգրի ապում, ինչքան էլ հեռվացել է, հեռվացել է, հա, ես ուղղակի ես անցնում եմ, ես էլ Զանգրում, ես էլ կառավարական դաշանը փրկեցավ, այդ բանը հանեցի և սիրում, եթե ես մեր տվե դոն է, չէ, մեջտին մեր աղակ, ու այդ նրի հանվեր, այդ էլի կնայվեր, մեկ ու մեջ հանվեր, ես էլ լաբիրինտներ կարելի էր մտածել, մի թունել, երկրորդ թունել, չէ, լաբիրինտներ, որ կանչեր, Մաշտոցի փողոցանա, չէ, պատկերացնում եք կապը, կանչեր, այդպես մտածված, ոտքով, հեծանիվով, սայլակով, չէ, անվաչմուշկներով, ինչ պիտի գա, տարբեր լույսերով, թակարդներով, բանի վարի, չէ, համաձայնեք, ու այդ ջրանցքը պետք է նկարեք, պետք է աղբյուրը չիտտակ, կացեք բան, անունը իմանաք, ըստ որում այդ ջրանցքների գլխին ամեն մեկի, կարող է միատ վիշապիներ, միատ խորթանիշ լիներ, եթե որ այդքան ասում ենք պաշտամունք, բա պաշտամունքը, որովհետև պատկերացնեք Երևան առանց զանգրի. Հիմա, երբ որ Զանգրին դառնում մարդկոն է, դու ասում ես ոնց կարող բան։ Չնայած քաղաքը 70 և ավելի տարի ապրել առանց Զանգրի իրական։ Գետ Պրագա քաղաքի, չէ՞, ամենաթանկ վայրերը այսպիսի սրճարաններն էին, հենց գետի ափին, բաց սրճարանները։ Հիմա դուք մի հատ պատկերացրեք, լավ մաքուր արված, մի քիչ ավելի հետաքրքիր արված, այդ պատնեշը քարի փոխարինված է ուրիշ բանա, որ այդ թափանցիկությունը մնա, լսեցիք էս անկյունը, այնտեղ հետաքրքիր իջավ, ու այստեղ քո սիրելի, ասենք ինչ-որ բաներ տային, լավաշով մի բան է, կդառնար ամենաթանկ վայրը, հնդոկների պուճուր, հա, սեղանների, հաց ուտելու տեղերի, անկյունների, հանգստանալու, ուզում եք քնելու նաև, հա, վրանային պուճուր բաներ կարող էին լինել, չէ, և դրանք կարող էին թանկ լինել ու հետաքրքիր լինել, և մեծ թվով տուրիստներ բերեին խրում, այս բանը ինքը չունի, այս զարմանքը, այս հիացումը չունի, այս թափառումը, հլտեսեք այդ ապարաժը, այդ որունակարերը, այդ քարերի սիմֆոնիա, այդի մի անգամ քնարիկ ներսը նայելու բան չի, համաձայնեք, չէ, այս այդ միջավայրում ուզանջան, պիտի ապրես, պարզապես ընտանիքով լինես, ու հիմա նայեք, մենք փող չենք ծախսում, ասենք, որ ինչով եք հասակ, մետրով մի բանով հեսակ էտ անգյունը, հաշվեք 3-4 ժամ, ու
բրդուճներ ունենք, չէ՞, ու մեզ պետք չի փող, իսկ ինչի՞ մենք պիտի փողծացնենք։ Ու մենք լավագույն Երևանում դուք համարեք ամենալավ տուրն եք անում, համաձայնը 3-4 ժամանով սենց եք սկուրսավարով, սենց ուղեկցով, չէ, ես նկատում եմ սենսեի։ Դուք ում նկատում ենք։ Արի սենսեի ջան, շատ լավ ֆաունա է։ Հələ որ ուզենաս ձուկել բան կլնի, հա, ցիկների։ Ահա։ Հələ ձայնը լենալի, հələ տես։ Ահա։ Ահա։ Անում ներդրումային ծրագրեր։ Ինչ հատ հետաքրքիր է։ Այսինքն ես ոսաշրջիկ չեմ, զուգիացումը, հա, այդ քայլա կամ այդ իմ պարգևն է, ես դրանով ինձ պարգևատրված եմ ուզում, զանգուն ինձ պարգևատրել է, էլ, բայց ես ինքս դեռ աշխատանք չեմ արել, ես միշտ մտածում եմ այդ պարգևի դիմաց, չէ, ինչ եմ ես տալիս, համաձայն, պարազիտ չեմ, ստացա, չէ, բայց ինչ եմ վերադարձնում։ Ու ինձ հիմա հետաքրքիր է զանգվի կիրճը ապեն, Երևանի մեջ ներառելու, իրական, ոչ թե ցանկություններ, ես այդ մարդ չեմ, ցանկություններ, բան ինձ շատ է հեռու, հա, այլ այն գործողությունները, այն աշխատանքը, այն կազմակերպումը, որտեղ ես նախ անելիք ունեմ, հա, իմ մասնակցությունը կա, եւ որը կարող է բերի դրան, հա, որ Երևանցին ես բանը մոլորված, մոլորեցրած, հա, կորած իր գետը գտնի և կապը իր գետը վերականգնի։ Ես նրանք փոքր ներդրումային ծրագրեր եմ պատկերացնում, փոքր, հա, առաջ ես մտածում էի էքսկավատորով դնեմ, քանդեմ, բան, չէ, հիմա այդ բաները գոյություն չունի, հիմա այդ եղածի մեջ ոնց տեղավորվես, ոնց մարդուն բերես, ոնց մարդուն համոզես, հա, նստես կողքը, չէ, խնդրես երևի, հետևողական ուշադրություններ հրավիրես, խրախուսես, ծափահարես, չէ, շատ կարևոր բան է, չշտապես իհարկե, որովհետև դա երբ են շտապում, երբ որ ապրելով չեն անում, եթե ապրելով ես անում, ինչ ես շտապում, մեր կյանքը անցնում ես, էլի, չէ, այս բանը կա, և խաղողը խաղողագործությունը ես առումով, այսինքն զանգվի արևելյան իմ մեջ ինչը եւ արևմտյան ափերին ամբողջ կիրճով, հա, դուք չգիտեմ պատկերացնում եք, թե չէ դարավանդները, այդ ձերքի մշակույթը խաղողի, հա, խաղողագործությունը, որ կարծում եմ կարող է շատ լավ պատվիրատու լինի, եւ այդ պանդոկները, փոքր պանդոկները գետի ափին, ուճուր գիշերը լուր հնարավորությամբ առանց դրա, չէ պարզապես ցերեկային, բարև եղբայր։ Եվ այդ հնարավորությունը, որ ինքը կարող է համաձայնես, չէ, եւ ինքը զանգուն դառնա այդ քաղաքին վերադարձող, քաղաքացուն վերադարձնող, զանգուն դառնա գործատու, ուրشادիր,
Այսինքն ինքը սկսի աշխատանք հրամցնել մարդուն։ Ասի, ասի դու չես ուժի, ուր ես գնում, հա, աշխատի, հա, եւ ես քեզ վերադարձնելու եմ։ Եվ պատկերացրեք մարդը, սկյուրքահայ թե ոչ կարևոր չի, նա տեսնում է, ոչ թե պատմես, որ ամենահին խաղաղագործության Երևանը, չգիտեմ, Զանգուն, չէ, ինչի նա տեսնում է, տեսնում է այդ դարավանները, տեսնում է այդ խաղողը։ Գլխապտույտերից պարզավոր լրիվ մշակված է, պարզավոր մետաղի, բետոնի, անճաշակության որևէ հետ չկա, պատկերացի ինչ նկար է, ամբողջ հայկակակշների ինչ-որ մի դաշտ եք տեսնում, մի խումբ չէ, անջատվում է, բայց հիմա պատկերացրեք, դա կիլոմետրով է, եւ դա խաղողի տարբեր գույներ են, այդ համարները դրված, այդ գերմանացի ոնց է շարում, չէ, ուրեմն այդ շարվածքը գերմանացու խնամքով բան, հետո մենք քայլելով Ռենոս գետը, հա, էլի միջևը Շմախտուր, հա, նավատներ, նավեր, հա, ինչիցնես, ու մենք այդ կանդոքներից մեկը, գետի ապրի վրա, մենք նսվեցինք, հետո մոտեցավ մատուցողը, դե, հիմա ինքը պետք է պատվիրի, ես ցույց եմ տալիս, թվեր են գրած, ասենք 1061, դեմ, թվեր են, հիմա այդ լավ չեն հիշում, դասնա որ արտակը քեզ ամենաշատը դուր է գալ։ Դե ես էլ արդեն հումոր ա, չէ՞։ Ինչ որ արտակ ցույց տվեցի։ Այնտեղ կարող են փոշորացիցով հերապիտակով նայել, այդ որ համալի արտակն ա։ Ասենք 1061 նա դա, չէ՞, օրինակ, չէ՞։ Մեր 1061 արտակի խաղող ա։ Գինին, որ տարվա գինին, չէ՞։ Մի փիփ պետք ա ասես։ Ու դու պատկերացի, պատկերացրի իրական, այդ տարվա, այդ հարթակի խաղից բանալված գինի։ Ես տելեց սեղանին, շիշը ցույց տվեց, թե չեմ կարծում, թե գերմանացին այդ արմոնի գունակա խաղելու, բայց բոլոր դեպքերում ինքը համոզում է ամեն պատմությունը, ինքը հաստատում է այդ բանը, չէ՞, ու հետը ասենք թե այդ գինու հետ ինչն ա ճիշտ, հա, անուշանել ու տեղ հայտնված, հետո մտանք Պանդոկը, հետո մտանք այդ գինին, որտեղ արտադրվում է, հա, որտեղ գինին պահում, բան, եւ այդ ամբողջ ռենոսի հոլիկը նորից մշակվում է այդ շերտը, այդ իրական Գերմանիայից։